Յուրաքանչյուր պացիենտի հետ պետք է խոսել առանձին, առանձին, միանշանակ։ 100%-ով ես հաստատում եմ, այդ խնդիրը կա։ Այդ խնդիրը էլի երկուստեք է։ Հիմնականում շատ նաև պացիենտները շատ շտապում են առաջի հերթին։ Իրանց հետաքրքիր չի նույնիսկ ով ա նստած, ինչ ա նստած, մի րոպե արագ հարցերս տամ, թողնեմ գնամ։ Նմանատիպ պացիենտներին ես անդադ ասում եմ՝ մի վայրկյան հանգստացեք, ես ուզում եմ ձեր հետ առանձին խոսեմ, որովհետև էլեմենտար կարող է հարց ունի, սեռական կյանք կարելի է, թե չէ։ Այո, կարելի է, չթողնելը մանկաբարձական տրավմատիզմ է։ Կամ ես ուզում եմ այսինչ տեղը գնամ, կարելի է թռնել, ասում եմ՝ պարտադիր։ Դա միանշանակ ես էլ համաձայն եմ, բայց այսօր մեծ մրցակցություն է և յուրաքանչյուր նորմալ կլինիկա տալիս է հրաշալի պայմաններ։ Չկա մի դեպք, որ հղիի հետ իմ սենյակ մեկ այլ մեկը մտնի։ Ես անդադ ասում եմ՝ սպասեք, պետք է առանձին խոսենք, մի րոպե սպասեք, այստեղ ուրիշ կին կա։